Ոնց որ Օսվենցիումի գազա խցերն էին։ Հին տիպային անասնագոմերին այսպիսի որակում է տալիս փորձառու անասնապահ անասնաբույժը։ Այս տարի Ազատը քանդել է պապերից ժառանգություն ստացած գոմն ու նորն է կառուցում։ Հույս ունի, որ նոր չափորոշիչներով կառուցվող գոմում կենթանին առողջ ու մաքուր կմնա։ Մեխանիզացվում է։ Գիտը մեքենայական ալնելու, գոմախպի հեռացումը, տրակտորը պարզ ձևով մոտենալու է, իր կոշո վերցնի տանի թափի, ոչ ցեպա պետք, ոչ շղթայքերիչա պետք, ոչ երրաֆազ հոսանքա պետք, որ գյուղացում էր դրանք լրացուցիչ ծախսերը։ Փոխարենը գոմը պետք է լինի 6 մետր բարձրությամբ, լավ լուսավորված, մաքուր օդի մուտքով, կենթանում պետք է պահեն առանց կապանքի 300 քառակուսի մետր, տարածքում հնարավոր է պահել 40 կով։ Ազատն ափսոսում է, որ անաստապահությամբ հայտնի իրենց մարզում քչերն են օգտվում 50-50 ծախսերով կառավարության ընձեռած խելացի գոմերի կառուցման սուբսիդավորման ծրագրից, գարնանից մեկնարկած աջակցության ծրագրից ավելի շատ օգտվել են Արարատի մարզում 98 անաստապահ արդեն վերապատրաստվել ու հավաստագիր է ստացել։ 98-ից արդեն 12 հոգու հետ կնքվել է պայմանագիր, արդեն իրենք վերակառուցում կամ վերակառուցում են իրականացնում իրենց գոմերում։ Կան երկու հոգի արդեն, որ սպասում են, որ պետք է արդեն պայմանագիր կապեն Էկոնոմիկայի նախարարության հետ։ Նոր անասնագոմերի նկատմամբ շատերը թերահավատ են, ասում են մասնագետները։ Գյուղատնտեսության պատասխանատուները վստահ են, անասնապահները դեռ սպասում են կառուցվող գոմերի արդյունքներին։ Մեծամասնությունը սպասում է, թե այս 14 գոմերը ինչպես պետք է կառուցվեն, արդյոք պետք է փոխհատուցվեն պետության կողմից, արդյոք այդ կենթանները կապրեն այդ պայմանում, թե ոչ։ Մասնագետները վստահ են, հաջորդ տարի խելացի անասնագոմերի թիվը բազմապատկվելու է։ Վահե Կոստանդյան, Էդգար Դավթյան, Լուրեր։